Հիմա տեսնում եք ցիկլոն համակարգը նոր գնված տեղադրվել համակարգի միջոցով։ Փոշին հիմա մենք մաքրման Արտանետված փոշու 80-ից 90% մենք հիմա արդեն հավաքում ենք, երևի պարկերով տեսնեք, որ պարկերի մեջ արդեն կուտակվում է, նորմալ արդյունք ենք ստացել, երկրորդ տեխնոլոգիական գծի վրա ենք տեղադրելու ցիկլոնային համակարգը, երկրորդին էլ որ տեղադրենք արդյունքը մեծ կլինի, բոլորս էլ կտեսնենք, որ մեծ արդյունք ենք ստացել։